Հայաստանի Հանրապետական Կուսակցության Մարտունու շրջանային կազմակերպությունն օրերս հյուրընկալել էր Կուսակցության մայրաքաղաքի գործընկերներին։ Հանդիպմանը ներկա էին ինչպես Հանրապետական Կուսակցության անդամներ, այնպես էլ համագիրներ, որոնց մտահոգում էր հայկական Արցախի ճակատագիրն ու Հայաստանի անվտանգային խնդիրները։ Հանդիպման մեկնարկին Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Պաշտպանության նախարարի նախկին առաջին տեղակալ Արտակ Զաքարյանն ամփոփեց վերջին 5 տարիների իրողությունները, ցավով արձանագրելով այն մտահոգությունները, որ հնչեցնում էր Հանրապետականը դեռ 2018 թվականից այսօր իրականություն են դարձել, իսկ Արցախի կորստից, հայաթափումից հետո արդեն Հայաստանն է առերեսվում անվտանգային սպառնալիքներին։ Ցավոք, այն ինչի համար, որ մենք 2018 թվականին զգուշացնում էինք բոլորին եւ որի համար նաեւ ասենց պարզ լեզվով ասած ռիսկ արեցինք եւ մտանք ընտրական պրոցեսի մեջ 2018-ին, թվումա թե բաներ, չէ՞, խելահեղությունը 2018-ի այդ էйֆորիայի մեջ ճակերտավոր մերժված կուսակցությունը մի քանի ամիս նորից գնում է ընտրության, եթե մտահոգես կարգախոսով, եթե մտահոգես Արցախով, եթե մտահոգես Հայաստանի անվտանգությամբ, եթե մտահոգես զինված ուժերով, եթե մտահոգես մեր ավանդական արժեքների պահպանությամբ, ու փաստորեն դուրս եկա, որ բոլոր ուղղություններով մենք ասում ենք, խոսում ենք ճշմարտություն։ Մեր քննադատական խոսքը մինչև 2020 թվականը եղել է ուղված Արցախի հարցում, բանակցային գործընթացի սրանց դիտավորյալ սխալներին և դեպի պատերազմ պրոցեսը տանելուն և ուղղված եղել արտաքին քաղաքականության բալանսները խախտելուն։ Չլսեցի։ Եղավ պատերազմ։ Պատերազմից հետո մեր քննադատական խոսքին ավելացավ իշխանապողության պահանջը, որովհետև դա անհրաժեշտություն էր։ Դա ոչ թե ինչ-որ մեկի կապրիզն էր, դա պետության անհրաժեշտություն էր, որովհետև պարզ էր, որ հետո բանակցություններ են շարունակվելու։ Պարզ աշխարհում չի եղել մի պարտված ղեկավար, որը որևէ բանակցությունում հաջողության հասնի, չի կարա տենց բան լինի։ Ինչևից է, եղավ են ինչ որ եղավ, հետո եկավ ընտրությունները, ասացինք, որ պետք չի մասնակցել, մասնակցեցինք ստիպված հանգամանքներով, դրանից հետո եկավ վերջին մեր շանս, հնարավորությունը, սենց ասած, որ փորձեցինք կիրառել դիմադրության շարժումներ, ժողովուրդ իհարկե ինչ-որ չափով ոտքի կանգնեց, բայց նորից արտաքին տարբեր, այսպես ասեմ, իրադարձություններ սրանց պահեցին կարճած աթոռին, այնքան, որ Արցախը լրիվ կորցրեցին և արդեն հիմա երևի թե բոլորի համար պարզա, թե ինչի համար սրանք մնացին իշխանության, ինչի համար սրանց պահեցին իշխանության, հիմնականում դրսի դերակատարները, ովքեր որ սրանց բերել էին իշխանության։ Եվ մինչև այսօր էլ պահում են, եւ էլ պարզ չի, թե վաղը ինչերա լինելու, որովհետեւ հիմա թիրախավորված է նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ այն, ասենց, կներեք բառիս համար, հիմար մտայնությունը, որ Արցախը տանք հանգիստ ապրենք, չի լինելու նման բան։ Իրավիճակից ելքը հանրապետականները համարում են գործող իշխանությունների հեռացումը, պարտվածը ոչ միայն չի կարող բանակցել, այլև նոր աղետները բերելու։ Ազգային ժողովի պատիվ ունեմ ընդդիմադիր խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը համոզված է, սակայն իշխանապողության հեռանկարը անհանգստացնում է ոչ միայն գործող իշխանություններին։ Ադրբեջանը, Թուրքիան բազմիցս ցույց են տվել եւ հայտարարել, որ իրենք են օժանդակում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը եւ ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանում իշխանապողություն չլինի։ Իրանք այնքան են լկտիացել, որ բացահայտ 2 օր առաջ մեր Ստեփանակերտում Ալիևը զորահանդես է անում, այդ զորահանդեսի ժամանակ ասում է, համարը բառացի է մեջ բերում։ Հայաստանում գլուխ էին բարձացրել եւ իշխանության էին ուզում գալ ռևանշիստ ուժեր, ռևանշիստ ազգային ուժերին են անվանում թուրքերը, ադրբեջանցիները ու Փաշինյանը, ուրիշ ոչ մեկ մեզ ռևանշիստ չի անվանում։ Դրա համար մենք ստիպված էինք ռազմական գործողություններ մի քանի անգամ անել, խոսքը գնում է Ջերմուկի մասին, Սևլջի մասին եւ այլն, որ հանգարց իրենք իշխանության չունեն։ Ուղիղ տեքստով ասում է, որ իրենք Փաշինյանին պահում են։ Ուղիղ տեքստով քննարկելու բան էլ չկա։
Էլ չմոռանանք, որ 18 թվին Փաշինյանը ուղիղ տեքստով էլի ասեց. Ես Ալիևին խնդրել էի սահմանային լարվածությունը իջացնել, որտեղ ես ներքաղաքական խնդիրներ ունեմ. Այսինքն մեր վրա Ալիևին էր բերել. Էլի Աստուն փառք, էլի հայ զինվորա փրկվել այդ մի քանի ամիսը. Բայց ինչի դիմացա դա եղել։ Իշխանապողության ամենակննարկված տարբերակին Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին անդրադարձավ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը, շեշտելով. Ընդդիմությունը հենց այս օրակարգով է խորհրդարանում, այս աղետը պետք է կանգնեցնել, նրան հեռացնելով իշխանությունից, ասում է պատգամավորը։ Դուք հանրապետական պատգամավորների մասով վստահաբար կարող եք պնդել, որ մեր պատգամավորները այնտեղ են, կայուն են, ամուր են մի բանի համար, որպեսզի ցանկացած պահին, երբ կլինի դրա հնարավորությունը, ստորագրեն Նիկոլին անվստահության հայտնելու թղթի տակ եւ ստորագրեն նոր վարչապետ ընտրելու թղթի տակ ու քվյարկեն։ Այսինքն, չնայած այսքան տարիների մեջ այդ բոլոր տեսակի բռնաճնշումների, ինչու՞ հեղինակազրկումից մինչև էլ ինչ ասես, փորձել են, բայց ձեզ վստահեցնում եմ, որ որևէ դեպքում, երբ որ մենք հասնենք այդ հանգրվանին արդեն իրան փոխելու, դուք ձեր մեջ կամ ձեր ընկերների, ձեր համակարգախացների այդ խոսույթում մի ոպե չեք կասկածի, որ մենք այդ կնոպկան սենց ասած սեղմելու ենք ու ոչ մի մեր առաջ դրած ուլտիմատումի տակ չենք մնալու կամ չո չենք ենթարկվելու իրանց օրինական կամ անօրինական ցանկացած գործողության, որովհետև մենք դրա համար ենք այնտեղ։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Կարեն Ավակյանն էլ վստահեցրեց. Հանրապետական Կուսակցությունում մարդիկ իրենց կյանքով են ապացուցել իրենց նվիրումը հայրենիքին ու պետությանը։ Եվ Աշոտ Նավասարդյանը, եւ Անդրանիկ Մարգարյանը, եւ Վազգեն Սարգսյանը, եւ այսօր մեր գործող Սերժ Սարգսյանը իրենց ամբողջ գիտակցական կյանքը նվիրել են երկրին ու պետությանը, ամբողջ գիտակցական կյանքը։ Այսինքն, մեր քաղաքական դաշտում որևէ այլ ուժ չեք գտնի, որտեղ ղեկավարները տենց ճանապարհ են անցել նորանկախ Հայաստանը։ Արցախցու տեսակի պահպանման եւ դրանով հայկական Արցախի դուրը չփակելու մտահոգության Վարդակ Զաքարյանին դիմեց Կուսակցության համագիր Սարող Ազարյանը։ Արցախցու տեսակի վրա պետք է թողանք, գուրգուրենք, որպեսզի Արցախցին այստեղ ամբողջովին չինտեգրվի, դառնա մարդուցի, լեննագանցի, երևանցի կամ քյավառցի, պետք է բոլորս Արցախցու տեսակը պահենք, այդ տեսակը Ի պատասխան Կուսակցության ներկայացուցիչներն արձանագրեցին, ինչպես եւ ահազանգում էին դեռևս 2018-ի հեղափոխություն կոչվածի օրերին եւ հետո, այսօր արդեն վտանգված է նաեւ Հայաստանում ապրող ցանկացած հայ ինքնությունը, անվտանգությունը, պետության գահավիժումը պետք է կասեցնել։ Ներկաները բոլորը համակարծիք էին, այս իշխանությունները անվտանգային սպառնալիքները մոտեցրել են Հայաստանի սահմաններին, իսկ սահմանամերձ մարզերում ապրող մեր քաղաքացիներն առերեսվում են դրան ամեն օր։